Հայաստանի հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական վարույթի ճերճանակներում իրականացված քնչական եւ վարույթային մեծացավալ գործողությունների, ինչպես նաեւ Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության դատախազության եւ ոստիկանության աշխատակիցների կողմից ձեռնարկված անդրաժեշտ միջոցառումների արդյունքում բացվել են քրեական ենթամշակույթ գրող խմբավորման մասնակցելու եւ ներգրավվելու դեպքի մի շարք հանգամանքներ։ Քրնությամբ ձերբերված փաստական տվյալների համաձայն օրենքով գողի քրեական աստիճանակարկություն բարձրագույն արկավիճակ ունեցող եւ էրոտոմսկի մական վամփ հայտնի էջեն ղեկավարել է իր կոգնիտիվ ստեղծված քրեական յենթամշակույտ գրող խմբավորումը Դրա կողմից հետապնդվող նպատակների իրականացման ուղղված գործողություններ կատարելու միջոցով քրեական ինտերակտիվ գրող խմբավորման անդամներ հանդիսացող անձանց տվել է հանձնարարություններ, ինչպես նաև իր հեղինակությունն օգտագործելով կայացրել է պետական կողմից սահմանված վարքագծի համապարտածի կանոններին չհամապատասխանող եւ իր կողմից սահմանված ու ճանաչված վարքագծի կանոններով շարժվելու վերաբերյալ որոշումներ։ Մասնավորապես Edge-ի կողմից կատարված հստակ դերաբաշխման համաձայն քրեական ինտերմշակույթ են գերող խմբավորման անդամներ Անան, Կղն եւ Վմ-ն 2021 թվականի դեկտեմբերի 15-ից 27-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության տարբեր քրեական ատարողական հիմնարկների դատապարտյալների համար կազմակերպված այսպես ասած գրեֆի շրջanakներում տարբեր անձանցից ստացել են մոտ 1500 դուբ ծխախոտ, 300 դուբ թեյ եւ շուրջ 1.500.000 ՀՀ դրամ կանխիկ գումար եւ edge-ի ծույցու մի համաձայն անն դրանք բաժանել է գրիականատարողական հիմնարկներում հավաքագրված գումարից այսպես կոչված որպես գրեվ՝ ուղարկել 350000 հհդ դրամ Բացի այդ, մի քանի քաղաքացիներ տարբեր չափերի པարտքով գումարի վերադարձի խնդրանքով դիմել են քրիական ինտեհամշակույթ գրոխնմբավորման անդամ ԱՆ-ն և ԿԳ-ին, ովքեր պետության կողմից սահմանված վարքագծի համապարտածի կանոններին չհամապատասխանող եւ քրիական ինտեհամշակույթ գրոխնմբավորման կողմից սահմանված ուճանացված վարքագծի կանոններով շարժվելով, գազམ་ակերպել են նշված գումարները վերադարձնելու գործընթացը, որոնց մի մասը ողոծ դեպքերում կեսը յուրացվել է վերջիններից կողմից։ Բացի այդ, 2021 թվականի նո Ավան Խաղակի մշկոմական վամբ բնակիչ ՄՍ-ն գումարային հարցի շուրջ վիճաբանություն է ունեցել իր նախկին մտերիմի հետ։ Վերջինս իր շահերը պաշտպանելու համար դիմել է քրիական յենթամշակույտ գերող խմբավորման անդամ Աննային, ով ներկայանալով որպես գողական աշխարի ներկայացուցիչ փորձել է հարցին լույս ցուց տալ։ Այնուհետև Ստեփանովանի բնակիչն ասել է, որ ինքը Աննային որպես գողական աշխարի ներկայացուցիչ չի ճանաչում, եւ նշված հարցի բարձաբանման նպատակով նոեմբերի 21-ին Աննան, Կղն եւ Այլանդին հանդիպել են Ստեփանովանի բնակչին։ Ձեցյան ըն ենթարկել վերջինիս հնչեցված տեսակետի համար, որից հետո edge-ն տվել է վիճահարույց հարցի հանգուցալուծումը։ Բացի գումարների հետ վերադարձի կազմակերպումից, անան իրականացրել է նաև տարբեր անձանց միջև ցակած վիճահարույց հարցերի բարձաբանումներ, հետևողական լինելով, որ վերջինները սպահպանեն այսպես ասած ճիշտ ապրելակերպի վարկնո կանոնները։ Մասնավորապես 2022 թվականի փետրվարի 7-ին Ստեփանավան քաղաքի քաղաքի կամրջի սկզբնամասում կենցաղային հարցի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ նույն քաղաքի բնակիչը ដանակով երկու անգամ հարվածել է վիճաբանության մասնակցին Այնուհետև ԱՆ-ն եւ ԿԳ-ն վիճաբանող կողմերին լսելուց եւ քննարկումներ կատարելուց հետո հังելեն եզրակացության, որ Ստեփանովանի Վերոնոշյալ բնակիչը սխալ է։ Պадժելու նպատակով վերջինիս կանչել են նույն քաղաքում գտնվող նախկին հացի արտադրամասի տարածք, որտեղ որպես ապտակել են նրան։ Քննության բացվել է նաեւ, որ ԱՆ-ն 2022 թվականի ապրիլի 28-ից սկսած Ստեփանովանի տարածաշրջանի բնակիչների շրջանում կազմակերպել է կանխիկ գումարների, ծխախոտի, սուրճի եւ թեյի հավաքագրման գործընթաց ինչն ուղարկվել է Հայաստանի Հանրապետության արտարադդատության նախարարության տարբեր քրիա կատալոգական հիմնարկներ։ Նախաքննության ընթացքում Ստեփանովանի տարածաշրջանի Շուրջ 30 բնակարաններում կատարված խոսորկությունների արդյունքում հայտնաբերվել է մոտ 30 տարբեր դրամաչափի փամփուշտ, այսպես կոչված որպես գրեվ գումար եւ տարբեր տեսակի ապրանքներ հավաքագրելու մասին ցուցակներ։ Ձերկբերված Բավարար ապացույցների համակցությամբ քրիական ինտերմշակույթ գրող խմբավորման 3 անդամի ներգայացվել է Հայաստանի Հանրապետության քրիական օրեսգրքի 324-րդ հոդվածի առաջին massով նախատեսված հանդրային քրիական հետապնդում եւ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոցում. յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը նապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրիական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով։